ամենահամով ձկներից մեկը նաև ձմռանը հանդիսանում է գսր ենք ասում, որի մեջ իկրա չկա։ Փորի պատերը շատ հաստ է, յուղոտ ձուկ է ինքը։ Դա էլ է ձմռանը ամենահամով ձուկը։ Իկրով ձուկը համով չի, որովհետև իրա փորի պատերը բարակ է, ինքը յուղ չունի, ինչքան վիտամիններ, ինչքան փորի մեջ հարստություն ինքը ունի, սաղ տալիս է իկրային։ Դրա համար իկրով ձուկը, ճիշտ է, իկրեն շատ համեղ է, բայց որպես ինքը միս, իմ համար եւ լիքը ձկից հասկացող մարդկանց համար դա էն չի։ Ամենահամով դա գսրն է, մեկ էլ որձի միսն է, որի մեջ ոչ իկրա չկա, ինքն էլ յուրահատուկ ձուկ է։ Օրինակ, այս ձուկը իկրով ձուկ է, փորը նայեք, նայեք ստե։ Ինքը փորի պատերը շատ բարակ է։ В общем, ամենահամով միսը դա գսրն է ու որձի միսը։ Դրա համար հիմի իկրով ձուկը տարանջատում ենք, որպեսզի կատարենք ինկուբացիա։ Հիմի ստե նայենք մոտիկից, let's go, մոտիկ արի, հիմի տենանք ստե գսեր ունենք, թե չէ, սաղ իկրով է։ Հիմի հեսա միասին նայում ենք։ Հələ սպասեք, թմի դրարկան հանգստանա։ Օրինակ, այս ձուկը կասկածում եմ, որ ինքը իկրով է։ Սաղ իկրով է, նայ։ Դաժե կարող է համոզենք։ Չէ, հələ պայծանը չի բացել։ Էս մեկը։ Հեսա, նայեք, իկրով ձուկ է ինքը։ Սա առանձնացնում ենք, որպեսզի կթենք։